Շնորհակալություն։ Հարգելի լրագրողներ, հարգելի գործընկերներ, ողջունում եմ բոլորին։ Նախ ուզում եմ կարևորել այն փաստը, որ ընտրություններից ընդամենը մի քանի օր առաջ Արցախի Հանրապետության կառավարության ֆինանսավորմամբ եւ Իրազեկ քաղաքացիների միավորման խորհրդատվական աջակցությամբ հնարավոր դարձավ տեսանկարահանող սարքերի տեղադրումը Ստեփանակերտ քաղաքի բոլոր տեղամասերում, ինչպես նաև բոլոր շրջկենտրոններում, ինչը լրացուցիչ վերահսկողական մեխանիզմներ ստեղծեց նաև ընտրությունների դիտարկման համար, եւ ինչպես ժամանակը ցույց տվեց, մենք դա շատ լավ կիրառեցինք ընտրությունների դիտարկման երկրորդ փուլում։ Շատ կարճ խոսեմ առաջին փուլի թվային տվյալների մասին։ Առաջին փուլում մենք հնարավորություն ունեցանք դիտարկելու 49 տեղամասեր բոլոր շրջաններում։ Մենք հանդես էինք եկել 113 դիտորդներով, որոնցից 9 շրջի խմբեր աշխատում էին զույգերով, ինչպես նաև բոլոր 8 տարածքային հանձնաժողովներում ունեինք դիտորդներ։ Այս անգամ մեր առաքելությունը իրավիճակից ելնելով մի փոքր կրճատվեց եւ մենք հանդես եկանք 65 դիտորդներով եւ հիմնականում իրականացրինք 48 վերոնշյալ տեսանկարահանում եւ հեռարձակում իրականացվող վերոնշյալ 48 տեղամասերի դիտարկում օնլայն հեռարձակման միջոցով, ինչպես նաև տարածքում ունեին 3 շրջիկ խմբեր, որոնք այցելում էին ամենախնդրահարույց տեղամասեր։ Այժմ կներկայացնեմ որոշակի թվային տվյալներ խախտումների մասով, որոնք մենք արձանագրել ենք 3 ամբողջ օրը, սկսած ժամը 7-ի դրույթամբ հանձնաժողովի առավոտվա նիստից եւ ավարտած մինչեւ վերջին տեղամասում ձայների հաշվարկի ավարտը։ Այնուհետեւ նաեւ գործընկերներս կամփոփեն եւ մենք կներկայացնենք խախտումների մասով մեր եզրակացությունները։ Առավոտյան ժամը 7-ից 8-ի դրույթամբ դիտորդներն արձանագրել են հանձնաժողովի անդամների կողմից վկայական չկրելու 16 դեպք։ Ոստիկանների առանց հանձնաժողովի նախագահի հրավերիք վիասենյակ մուտ գործելու դեպք 14 տեղամասերում, տեղամասային կենտրոնում ներկա գտնվելու իրավունք չունեցող անձանց ներկայության 10 դեպք 10 տեղամասերում, հանձնաժողովի գործառույթների վիճակահանության մեծ մասը արձանագրել ենք, որ պատշաճ ձևով չի իրականացվել, եւ 11 դիտարկված տեղամասերում հանձնաժողովի գործառույթների վիճակահանությունը տեղի է ունեցել ոչ թե քվյասենյակում, այլ կողքի սենյակում, ինչը նաեւ հնարավորություն չի տվել դիտորդներին դիտարկել այդ գործընթացը։ Բայց հետագայում, ինչպես ողջ օրվա դիտարկումն է ցույց տվել, հանձնաժողովի գործառույթները պատշաճ կերպով հերթափոխի չեն ենթարկվել, ինչը հիմք է տալիս նաև ենթադրելու, որ իսկապես պատշաճ կերպով այս գործընթացը տեղի չի ունեցել։ Քվեարկության ընթացքում 8-ից 20 ընկած ժամանակահատվածում 48 ընտրատեղամասերից ուղիղ հեռարձակումների միջոցով դիտարկման նախնական արդյունքներով դիտորդական առաքելության կողմից արձանագրվել են։ Ընտրատեղամասում գտնվելու իրավունք չունեցող անձի ներկայության 80 դեպք, այդ թվում ոստիկանների տեղամասում գտնվելու մեծաթիվ դեպքեր։ Տեղամասում ներկա անձանց, այդ թվում հանձնաժողովի անդամների կողմից վկայականը տեսանելի չկրելու 86 դեպք։ Ընտրողի կողմից քվեաթերթիկը քվեախցիկից դուրս լրացնելու կամ ծալելու 260 դեպք։ Ընտրողի կողմից քվեաթերթիկը լուսանկարելու 9 դեպք։ Այլ անձի կողմից հանձնաժողովի նախագահի լիազորություններն իր վրա վերցնելու 21 դեպք և քվյասենյակում կուտակումների 15 դեպք։ Մենք դիտարկել ենք նաև ձայների հաշվարկի նիստը, որի ընթացքում արձանագրվել է արդյունքների ամփոփման նիստի ընդհատում 2 տեղամասում, ներկա գտնվելու իրավունք չունեցող անձի ներկայության 11 դեպք, որոնք գրանցվել են 6 տեղամասերում, 12 տեղամասում արդյունքների ամփոփմանը ներկա է եղել վկայականը տեսանելի չկրող 27 անձ, ոստիկանի առանց հանձնաժողովի նախագահի կարգադրության քվյասենյակ մուտ գործելու 17 դեպք, որոնք գրանցվել են 7 տեղամասային կենտրոններում, եւ քվյաթերթիկների հաշվարկի ընթացակարգը հանձնաժողովի կողմից խախտվել է 36 անգամ, ընդհանուր առմամբ 11 տեղամասերում։
Պետք է նշենք, որ բացի վերոնշյալ խախտումները, ամբողջ օրվա ընթացքում տեղամասերում Արցախի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի սահմանված կարգի խախտման դեպքեր են նկատվել ավելի քան 285 տեղամասերում, 285 դեպք ներողություն, երբ հանձնաժողովի անդամները կամ ընտրողները կամ ընտրական պրոցեսի այլ մասնակիցներ չեն կրել համավարակի տարածումը կանխելու համար նախատեսված պաշտպանիչ միջոցները։ Ընտրատեղամասում լուրջ վիճաբանություն կամ ծեծկրտուքի դեպքեր մեր դիտորդները չեն արձանագրել։ Մենք դիտարկել ենք նաև թվով 10 ընտրատեղամասերում քվեարկողների թվի հաշվարկ, այսինքն փորձել ենք ինքներս հաշվենք ընտրողների թիվը, և պետք է արձանագրենք, որ 10-ից 8 տեղամասերում այդ թիվը էականորեն չի տարբերվել պաշտոնական թվերից, իսկ մյուս 2 տեղամասերում իրականում եղել է էական տարբերություն, սակայն դրանցից մեկում տեսանկարահանման ընդհատումներ են տեղի ունեցել։ Օրվա ընթացքում տեսախցիկների տեսադաշտի և հեռացակման մասով բազմաթիվ խնդիրներ են առաջացել, և պետք է ուրախություն մեզ նշեմ, որ համագործակցելով թե հանձնաժողովի անդամների հետ, թե տեխնիկական սպասարկում իրականացնող անձանց հետ և թե մեր շրջիկ խմբերի օգնությամբ մենք կարողացել ենք հիմնականում շատ արագ արձագանքել խնդիրներին և հիմնականում այդ խնդիրները լուծվել են։ Ես հիմա խոսքս փոխանցեմ Դանիել Իոնիսյանին, ով ընդհանուր առաքելության ղեկավարն է, ով կփորձի նաև ամփոփ ներկայացնել այն եզրահանգումները, որոնք որ մենք ունենք ոչ միայն երկրորդ փուլի դիտարկման արդյունքում, այլև ամբողջ առաքելության դիտարկումների արդյունքում։ Շնորհակալ եմ։